Տնային աշխատանք, անգլերեն, 4-րդ դասարան, դաս 9A. Sample feature. Պարզ ապառնի. Ինչպես են կազմում պարզ ապառնի ժամանակային ձևը? Մենք գիտենք, որ անգլերենում բայերը ունեն թու մասնիկը, հանում ենք սկզբի թուն, իսկ խոնարելից դերանունից հետո ավելացնում ենք shall կամ will. I shall work. Այսինքն, ունենք դերանուն, ավելացնում ենք shall-ը եւ ապա խոնարվող բայը, այս դեպքում work-ը. You will work. He will work. She will work. It will work. We shall work. You will work. They will work. Ինչպես տեսնում ենք, միայն I-ի և we-ի համար ենք օգտագործում shall տարբերակը, մյուս բոլոր դեպքերում will-ն է։ Թարգմանում ենք այսպես. Կաշխատեմ, կաշխատես, կաշխատի, կաշխատենք, կաշխատեք, կաշխատեն։ Remember, հիշեք, այս ժամանակային ձևի հետ օգտագործում ենք հետևյալ բառերը. Tomorrow, վաղը, soon, շուտով, next week, հաջորդ շաբաթ, next year, հաջորդ տարի. Mind, we use tomorrow, soon, next week, next year with simple feature. Հիշեք, մենք օգտագործում ենք վաղը, շուտով, հաջորդ շաբաթ և հաջորդ տարի բառերը պարզ ապառնի ժամանակային ձևի հետ. Հաստատական ժամանակային ձևում խոնարհում ենք այսպես. I shall work in the garden tomorrow. Ես կաշխատեմ պարտեզում վաղը. He will visit you next week. Նա կայցելի ձեզ հաջորդ շաբաթ. Հարցականը կազմելու համար shall եւ will մասնիկները գալիս են դերանունից առաջ. Shall I work in the garden tomorrow? Կաշխատեմ ես պարտեզում վաղը. Will he visit you next week? Կայցելի ձեզ նա հաջորդ շաբաթ. Ժխտական ձևը կազմելու համար ավելացնում ենք not մասնիկը shall-ի եւ by-ի միջև կամ will-ի եւ by-ի միջև. Օրինակ, I shall not work in the garden tomorrow. Ես չեմ աշխատի պարտեզում հաջորդ շաբաթ. He will not visit you next week. Նա չի այցելի ձեզ հաջորդ շաբաթ. Բաժություն 1. Read and practice. Կարդացեք եւ ամրապնդեք ձեր գիտելիքները. Every day, ամեն օր, tomorrow, վաղը. Every day, ամեն օր ինչ գործողություններ ենք անում. Mary cleans the house. Մերին մաքրում է տունը. Mary will clean the house. Վաղը Մերին կմաքրի տունը. I go to school. Ես գնում եմ դպրոց. I shall go to school. Ես կգնամ դպրոց. We play football. Մենք խաղում ենք ֆուտբոլ. We shall play football. Մենք կխաղանք ֆուտբոլ. They wash the car. Նրանք լվանում են մեքենան. They will wash the car. Նրանք կլվանան մեքենան. You have dinner at 5 o'clock. Դուք ճաշում եք ժամը 5-ին. You will have dinner at 6 o'clock. Դուք կճաշեք ժամը 6-ին. She does her lessons. Նա պատրաստում է իր դասերը. She will do her lessons. Նա կպատրաստի իր դասերը. We watch TV. Մենք դիտում ենք հեռուստացույց. We shall watch TV. Մենք կդիտենք հեռուստացույց. Բաժություն 2. Will, in, shall or will. Լրացրեք տեղադրելով shall կամ will. Tomorrow at 9 o'clock I shall go to school. Այստեղ go բառը բաց է թողնված. Վաղը ժամը 9-ին ես պետք կգնամ դպրոց. N is 5. Next year she will be 6. Աննան 5 տարեկան է, հաջորդ տարի նա կլինի 6. Will watch TV in the evening. Թոմը կդիտի հեռուստացույց երեկոյան.
Our grandparents will visit us soon. Մեր տատիկն ու պապիկը կայցելեն մեզ շուտով. We shall play basketball next week. Մենք կխաղանք բասկետբոլ հաջորդ շաբաթ. They will go home after classes. Նրանք կգնան տուն դասերից հետո. Father will wash the car next Sunday. Հայրիկը կլվանա մեքենան հաջորդ կիրակին. Mrs. Brown will make a cake on Saturday. Տիկին Brown-ը տորտ կպատրաստի հաջորդ շաբաթ. I shall help you to do your lessons. Ես կօգնեմ ձեզ կատարել ձեր դասերը. Mary will clean her room after dinner. Մերին կմաքրի իր սենյակը ընթրիքից հետո. Mother will lay the table in the kitchen. Մայրիկը սեղան կգցի խոհանոցում. Վարժություն 3. Make the sentences interrogative. Դարձրեք նախադասությունները հարցական. Ինչպես հիշում ենք, հարցականի ժամանակ will եւ shall մասնիկները գալիս էին դերանունից առաջ. Will she help me today? Will she help me today? Կօգնի նա ինձ վաղը? Shall I watch TV in the evening? Կդիտեմ ես հեռուստացույց երեկոյան? Will he visit us tomorrow? Կայցելի նա մեզ վաղը? Shall we go home soon? Կգնանք մենք տուն շուտով? Will they go to the country on Saturday? Կգնան նրանք գյուղ շաբաթ օրը? Will you play computer games after dinner? Դու կխաղա՞ք համակարգչային խաղեր ճաշից հետո? Will we go to the zoo on Sunday? Մենք կգնանք կենդանաբանական այգի կիրակի օրը? Վարժություն 4. Make the same sentences negative. Նույն նախադասությունները դարձրեք շղթական. Շղթականի համար պետք է օգտագործել not մասնիկը. She will not help me today. I shall not watch TV in the evening. He will not visit us tomorrow. We shall not go home soon. They will not go to the country on Saturday. You will not play computer games after dinner. We այս նախադասության մեջ բառը բաց թողնված. We shall not go to the zoo on Sunday. Jesterim, a good child. Լավ երեխան կամ բարի երեխան. All my food I shall eat. And my plate will be neat. Իմ ամբողջ սնունդը ես կուտեմ, և իմ ափսեն կլինի դատարկ.